հանուն հոր եւ որդվո եւ հոգվոյ սրբո, ամեն։ Մեզանից ոչ մեկը չի ուզում, չէ՞, այս կյանքը գլորված ապրի, այլ հակառակն ուզում ենք բժշկվել մեր հիվանդություններից ու ցավերից։ Տեսեք, թե ինչ է ասում Աստվածաշունչն այս մասին, թե ինչպես դա անել։ Պողոս առաքյալը գրում է, ասում է. «Քայլեցեք ուղիղ արահետներով, որպեսզի ով կաղ է, չգլորվի, այլ մանավանդ բժշկվի»։ Սիրելի բարեկամներ, ո՞րն է այդ ուղիղ արահետը, որ Պողոս առաքյալն ասում է «Քայլեցեք ուղիղ արահետներով»։ Ուղիղ արահետը Աստուծո խոսքն է, Աստուծո պատվիրանները, Աստուծո խրատները։ Առաքյալը գրում է խրատի մասին ու ասում. «Որդիակ իմ, տիրոջ խրատը մի անարգ իր, և մի վհատվիր, երբ հանդիմանվես նրանից, քանի որ Տերը, ում սիրում է, խրատում է, պատժում է ամեն մի որդու, որին ընդունում է. Թե խրատին համբերող եք, Աստված ձեզ կմոտենա իբրե որդիների»։ Որն է այն որդին, որին հայրը չի խրատում, որովհետև եթե մնաք առանց խրատի, որին բոլորն են բաժնեկից, ապա խորթ եք և ոչ թե հարազատ որդի։ Հիրավի, եթե պատկառում ենք մեր մարմնավոր հայրերից, որոնք մեզ խրատում են, որչապ ևս առավել պետք է հնազանդվենք հոգիների հորը, որ ապրենք, քանի որ սրանք մի փոքր ժամանակ ևս իրենց կամեցողության են խրատում, իսկ նա մեր օգտի համար, որպեսզի հաղորդակից լինենք նրա սրբությանը։ Ամեն խրատ տվյալ պահին ուրախություն չի թվում, այլ տրտմություն, բայց հետո արդարության խաղաղարար պտուղն է հատուցում նրանով դաստիարակվածներին։ Ուստի ամրացեք թուլացած ձեռքերը և կթոթած ծնկերը, քայլեցեք ուղիղ արահետներով, որպեսզի ով կաղ է, չգլորվի, այլ մանավանդ բժշկվի։ Բոլորի հետ ճանաչեք ապրել խաղաղությամբ և սրբությամբ, առանց որի ոչ ոք տիրոջը չպիտի տեսնի։ Զգուշ եղեք, չլինի թե որևէ մեկը զրկվի Աստուծո շնորհից, դառնության արմատը աճելով, թող ոչ ոքի նեղություն չտա, և նրանով շատերը չպղծվեն, և չլինի թե որևէ մեկը լինի պոռնիկ և պիղծ, ինչպես Եսավը, որը մի աման կերակրի դիմաց անդրանկությունը վաճառեց։ Այ այսպիսի խոսքեր են այսօր ընթերցվում մեր եկեղեցում, սիրելի բարեկամներ, քանի դեռ մենք պատրաստվում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդն ու Աստվածահայտնությունը տոնելու։ Դուք էլ սիրեք Աստուծո խրատները, ժամանակ տրամադրեք ընթերցելու Աստուծո խոսքը, սովորելու Աստուծո պատվիրանները, որպեսզի կարողանաք քայլել ուղիղ արահետներով, որովհետև մենք շատ ժամանակ կաղում ենք ծոր արահետներով քայլելով և գլորվում։ Իսկ եթե մենք քայլենք ուղիղ արահետներով, սովորենք Աստուծո խրատներն ու պատվիրանները, և մեր կյանքը համադրենք Աստուծո խոսքին, այն ժամանակ մենք կտեսնենք, թե որ բաներն ենք, որ սխալ ենք անում, որ բաներն են, որ վնաս են մեզ համար, որ բաներն են, որ մեղք են, և կուզենան խոստովանել այդ մեղքերը։ Իսկ Հակոբոս առաքյալն ասում է. «Ձեր մեղքերն իրար խոստովանեք, որպեսզի բժշկվեք»։ Դե լավ եղեք, սիրելի բարեկամներ, Աստված օգնական ու պահապան բոլորիս, ուրեմն միշտ հիշեք, թե խրատին համբերող եք, Աստված ձեզ կմոտենա իբրև որդիների։ Որն է այն որդին, որին հայրը չի խրատում, որովհետև եթե մենք մնանք առանց խրատի, որոնք բոլորն են բաժնեկից, ապա խորտ կլինենք, և ոչ թե հարազատ որդի։ Աստված օգնական ու պահապան։ Եթե Պողոս առաքյալի այս խոսքերը ձեր սրտին խոսեցին, խնդրում եմ դուք էլ փոխանցեք մարդկանց, կիսեք ուրիշների հետ, գրեք ձեր էջերին, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանան մեր ազգից, սիրեն Աստուծո խոսքը, սիրեն Աստուծո խրատները և ուզենան քայլել ուղիղ ճանապարներով։ Այսօրվա ընթերցվածքը Պողոս առաքյալի Եբրայցիներին ուղված նամակից էր, գլուխ 12, համարներ 6-17։ Բարի օր բոլորիդ։